Սիրելի հայրենակիցներ, տեսեք, այն փոքրիկ խմբակը տենում եք անդեի, վախեցան մոտենան էստեղ, Նորաշեն թաղամասում ենք գտնվում, բնակիչները ուզում էին մի երկու բան ասեն իրեն, բնակիչները ուզում էին մի երկու բան փոխանցել եւ փախավ, այս մարդը փախկոտ, տեսեք ոնց են փախնում, նայեք։ Առաջին շղթայում են գտնվում, ուստեղ սպասում էինք, որ գար։ Իրան զեկուցեցին անվտանգությունից, որ այստեղ չմոտենա հանկարծ, որովհետև ինքը այստեղ ձայներ չունի։ Հիմա ուզում եմ շնորհակալություն հայտնել Նորաշեն թաղամասի մեր բնակիչներին։ Այո, քաղաքացիական պայմանագրին մերժել եք դուք, սիրելի հայրենակիցներ, Նորաշեն թաղամասում ապրում է 10,000 բնակիչ ու մեկ-երկու պետական աշխատողներ ծանոթ բարեկամներով մի քանի հոգի են իրենց դիմավորել, մի քանի հոգի։ Այն էլ որոշակի շահերից ելնելով, որոնցից մարդիկ կան աշխատում են պետական համակարգում կամ մորքուրի տեղ են։ Այո, քաղաքացիները դավաճան են գոռում Նորաշեն թաղամասում եւ ճիշտ էլ տեղին էլ անում են։ Մի ամբողջ պետական ռեսուրս ոստիկանությունով բերել է այս մարդը, այս վախեցածը։ Ու խաղաղությունից է խոսում։ Եթե մարդ իր անվտանգությունից է վախենում, ինչ խաղաղություն, ոնց պետք է մեր ժողովրդի անվտանգությունը ապահովի, եթե իրանը ամբողջ պետական ապարատով է վախենում այս մարդը պահի։ Այնա, տեսեք։ Սիրուն պետական անվտանգությունով նայեք, նայեք։ Նայեք։ Ինչքան ոստիկանական բաժին, պետական անվտանգություն, խաղաղություն խոսացողը իր անվտանգությունից վախում է։ Ու էսի պտի խաղաղություն բերի մեզ։ Էս իրեք պատերազմ բերողը, էս երկիր ծախողները, հա? Իրեք հատ պատերազմը բերե մեր գլխին ու պարտությամբ։ Այդ կրծած կուկուրուզը դոշտերին, որ խփել են, ասում են քարտեզ է։ Հիմա ներեցեք, էսա մի բան ցույց կտամ, էլի։ Տեսեք, սիրելի հայրենակիցներ, սա Նիկոլ Փաշինյանի քարտեզն էր, որ ձեզ խաբում էր 19 թվականին, որի մեջ ներառված էր Արցախը։ Տեսեք, հպարտ քաղաքացու անձնագիրներ, որ 19 թվին բաժանում էր իր քաղաքացիներին։ Հիշում եք, չէ՞։ 600,000 քաղաքացի էր, չէ՞, ընտրել սրան։ Սա իր ստորագրությունն է պասպորտի։ Սա նախկինները չեն կեղծել։ Ճիշտ եմ, չէ՞, ասում, որ նախկինների ստորագրությունը չի կեղծած։ Նիկոլ Փաշինյանի ստորագրությունն է սա։ Հպարտ քաղաքացու պասպորտը։ Հիշում եք էս քարտեզը, հիշում եք։ Հիմա այս հատվածը արդեն չկա, 19 թվին սա էր բաժանում։ Հիմա կրծած կուկուրուզա դարձրել մեր հանրապետությունը։ Վաղը մյուս օր, սիրելի հայրենակիցներ, Սյունիքի հատվածն էլ է այսենց ոչնչացնելու, կամաց-կամաց փոքրիկ Երևան, ասի Սյունիքը Ադրբեջանը եւ վերջ։ Հունիսի 7-ին ընտրում եք համար 17-ին, մերժելով քաղաքացիական պայմանագրին, այո, մենք խոստանում ենք, որ քաղաքացիական պայմանագրի վերնախավը պատասխանատվության է ենթարկվելու։ Միակ քաղաքական ուժն ենք, որ Նիկոլ Փաշինյանին պատասխանատվություն ենք ենթարկելու։ Իսկ վերջում շնորհակալ եմ Նորաշեն թաղամասի բնակիչներին, որ մերժեցին այս հող ծախողներին։